Nachas, Getzek, Shat Makurek Ashadi, Karelia Sel, Urda Mer, Amenamet Hajoutun, Mishar Kanajoutun, Merit Heto. Շատ կարևոր է, որ Վազգենի վրա վարդանն է կրակել։ Հիմա ոչ ոք մեզ ոչ մի հարցով չի կարող որևէ բան ներկայացնել։ Կարայի ես էլ էլ կրեսին խպե։ Հետո հասկացա, որ ճիշտը ցողոլի ձեռքով անել է։ Արդեւս ցողոլը մեզ պետ չի գալու։ Ու այդ առիթով էլ իրան ճամփու կդրել։ Եթե Գևորգի հարցնել այսօր լուծվի, ապա հավաքի ժամանակ նույնիսկ բարոնը չի կարող մեզ խանգարել, որ հովիկին տապալենք։ Ինչ է նշանակում այս ամենը, հովիկ։ Մենք եք դեռ քանի տեղում չես ազգացել։ Գրեմ ու դիպարակ նորոշ։ Մտածում եք, որ դες սաղ ես արասերտի մարս եք այս շակալներ։ Մտածում եք, որ այն արդարահունը, որ թափել եք, չորանալու է ձերներին, ասնի գնա, հարա։ Հովիկ, դու մի դեմա։ Դուք ես ինչ եք անում, արա։ Էն չի համար, գերասերտ ես մի փոր, հարցը չի, ինչ եք տանելու հետներդ։ Դե սաղին, դեմ եմ տալու պատին, աստածս հիշեք։ Վազգենում են բոլոր անմեղ մարդկանց արունը, որ թափել եք, վերեք դերը դեժան չի նստելու, հավաքից հետո, աշխարում տեղ չեք գտնելու, որ ազնիս պատկը